Վահե Ղազարյանի մասով ես ասեմ, որ նախարարը իր տեղում է, նախարարը շարունակում է իրականացնել իր պարտականությունները եւ հետեւապես որևէ հրաժարականի մասին խոսք լինել չի կարող։ Այս հայտարարությունից մի քանի ամիս անց Արփինե Սարգսյանը զբաղեցնում է պաշտոնանկարված Վահե Ղազարյանի աթոռը։ Ներքին գործերի նախարարի պաշտոնում նա կհամակարգի ոստիկանության, փրկարար ու միգրացիոն ծառայությունները։ 30-ամյա Արփինե Սարգսյանը նախքան ներքին գործերի նախարարություն հասնելը վաղ տարիքից է տարբեր պետական պաշտոններ զբաղեցրել։ 2016-22 տարեկանում Սերժ Սարգսյանի նախագահության տարիներին արդեն արդարադատության փոխնախարարի օգնականներ։ 2019-22 թվականները տարբեր պաշտոնները զբաղեցրել արդարադատության նախարարությունում, համակարգելով հակակոռուպցիոն մարմինները, ղեկավարել ոստիկանության բարեփոխումների խումբը, մասնակցել ոստիկանության բարեփոխումների ռազմավարության իրականացմանը, ներքին գործերի նախարարության ստեղծման աշխատանքներին։ 2022-ի հունվարից վարչապետ Փաշինյանի որոշմամբ Արփինե Սարգսյանը նշանակվեց արդարադատության նախարարի տեղակալ, իսկ արդեն 2023-ին ներքին գործերի փոխնախարար։ Ասեմ, որ ոստիկանությունը շարժվում է բացառապես օրենքով իր վրա դրված գործառույթների իրականացմամբ։ Սարգսյանը, որ փոխնախարարի պաշտոնում հաճախ էր խոսում օրենքի գերակայության, ոստիկանության բարեփոխման, ուժի կիրառման ստանդարտների ներդրման կարևորության մասին, արդարացնում էր ոստիկանության գործողությունները, մասնարարապես երբ հունիսի 12-ին Բաղրամյան-Դեմիրճյան խաչմերուկում ոստիկանության հատուկ միջոցների կիրառման հետևանքով 100-ից ավելի քաղաքացի վիրավորվեց։ Կա օրենք, օրենքով հստակ ոստիկանության վրա դրված են գործառույթներ, ոստիկանությունը ունի հնարավորություն գնահատելու տվյալ իրավիճակը եւ հասկանալու, թե իր, այսպես ասեմ, արսենալում գտնվող ինչպիսի միջոցներն է, որ տվյալ դեպքում անհրաժեշտ եւ բավարար կլինեն հասարակական կարգն ու անվտանգությունը պահպանելու։ Արփինե Սարգսյանը նաեւ հրաժարվել էր գնահատել ոստիկանների գործողությունները, երբ կարմիր բերետավորները անցած մայիսին հենց տեսախցիկների առջև խմբով ընդդիմադիր падգամավորի էին ծեցել։ Կոնկրետ Աշոտ Սիմոնյանի այդ կադրերի ժամանակ դուք համարում եք, որ այդ ոստիկանները, կարմիր բերետավորները բարեփոխված են, որոնք հայհոյում ծեծում են մարդուն։ Ես չէի ցանկանա կոնկրետ ստորաբաժանման արադառնալ։ Նորանշանակ նախարարը նաև արդարացնում էր ոստիկաններին, երբ նրանք մայիսի 28-ին պատ կազմելով փակել էին ամենայն հայոց կաթողիկոսի մուտքը Սարդարապատի հուշահամալիր։ Կա պետական արարողակարգ, պետական արարողակարգով բնականաբար կան պահանջներ, որոնք որ պետք է պահպանվեն, այդ թվում խոսքը վերաբերում է հրավիրվածին։ Արփինե Սարգսյանը նաև հանրային վայրերում տեսախցիկների տեղադրման վիճահարույց նախագծի ջատագովներից էր։ Առաջին ընթերցման ընդունված այս օրինագիծը, որը պարտադրում էր տնտեսվարողներին 24 ժամ տեսահսկում ապահովել եւ ոստիկանության համարել օնլայն ռեժիմով հասանելի դարձնել, սառեցվեց։ Նաեւ միջազգային իրավապաշտպան կառույցների ճնշման ներքո, քանի որ այդ օրինագիծը խոչընդոտում էր անձնական կյանքի եւ այլ իրավունքներին։ Առաջնային դատանի կողմից եղել է մեղադրական դատավճիռ եւ հետո վերաքնիչ դատարանը կայացրել է արդարացման դատավճիռ։ Ի դեպ, ներքին գործերի նորանշանակ նախարարի հայրը Աշոտ Սարգսյանը հանրապետականի իշխանության տարիներին մեղադրվել կոռուպցիոն մի գործի շրջանակներում։ Ժողովուրդ օրաթերթը գրել էր, որ նախարարի հայրը, լինելով պաշտպանության նախարարության մատակարար, շուկայականից շատ բարձր գնով է տեխնիկա վաճառել նախարարությանը։ Արփինե Սարգսյանը դեռ ներքին գործերի փոխնախարարի պաշտոնում անդրադարձել էր հոր կոռուպցիոն գործին, պնդել, որ նա վերաքննիչում արդարացվել է եւ որ ինքը որևէ ազդեցություն դատարանի վրա չի ունեցել։ Հատկապես շահարկվում է այն հանգամանքը, որ իմ նշանակումից հետո որևէ միջամտություն է իրականացվել արդարադատությանը։ Այո, արդարադատության նախարարությունում լինելը կամ դրսում լինելը որևէ միջամտություն չի ենթադրում այս գործի շրջանակներում։ Ես բացառապես միջամտել եմ գործին մասնագիտական խորհրդատվության տեսքով, իսկ ընտանիքի անդամների շրջանակներում մասնագիտական խորհրդատվությունը որևէ կերպ չի արգելում։ Արփինե Սարգսյանի նշանակումից բացի այսօր հայտնի դարձավ ևս մեկ նոր նախարարի թեկնածուի մասին՝ պաշտոնանկարված տարածքային կառավարման արդեն նախկին նախարար Գնել Սանոսյանին, այդ պաշտոնում կփոխարինի Արմավիրի մարզպետ ԿՊԵ-ական 33-ամյա Դավիթ Խուդացյանը։